Այս ճանապարհը, որով հիմա մենք քայլում ենք ձեր հետ, Նիկոլի դելիմիտացիայի եւ սահմանազատման այդ հանձնախմբի ստեղծման դեպքում համարվելու է այլևս ադրբեջանական, եւ մենք այս ճանապարհով այլևս ոչ կարողանալու ենք քայլել, ոչ երթևեկել։ Նիկոլն ու Ալիևը սա ադրբեջանական տարածք են համարում։ Մենք համարում ենք սա հայկական է, դրա համար էլ եկել ենք այստեղից քայլելու, սա խորհրդանշանական է։ Իսկ ովքեր որ մեր հետ են, ովքեր որ այս ճանապարհով համարում են հայկական տարածք, ոչ ենք անում միանալ մեզ։ Տիգրան Աշենը խորհրդանշական 4 ուղություններից մեկն է, մենք այստեղից գնում ենք դեպի Երևան համազգային հանրահավաքին, համազգային պայքարին միանալու մեր բոլոր ընկերներին, հարազատներին, բարեկամներին, ովքեր որ մեզ ճանաչում են, չեն ճանաչում, ովքեր որ դեմ են այս իրավիճակին, այս իրականությանը, ոչ ենք անում միանալ մեզ։ Մենք վճռական ենք, մենք միջևերջ գնալու ենք, մենք ու մեր ընկերները դուրս են եկել պայքարի, տուն չենք գնալու, գնալու ենք միջևերջ, եւ այդ վերջը մենք պետք է իրար փայլող աչքերով ու հաղթանակած ձեռքերով բրունս կառած դիմավորենք այդ վերջում իրար, բաց ձեռքերով, բաց Նիկոլը հայ ժողովրդի ձեռքերը բացեց, բաց ձեռքերով եկավ իշխանության, մենք հիմա հայ ժողովրդի բաց ձեռքը պետք է բրունս կանենք, որպիսի դիմադրենք այս արհավիրքներին, որ մեր ձեռքը բացելուց հետո բերեցին մեր ու մեր ժողովրդի գլխին։ Քայլերթի մեկնարկի հենց սկզբից նկատելի էր, որ նաև առորդներ են իրենց ազգանշաններով իրենց համաձայնությունը հայտնում մասնակիցները, այսպես քաղաքական կամ այսպես ընդհանուր համաժողովրդական գաղափարի։ Բազմաթիվ քաղաքացիներ իրենց մեքենաների ազգանշաններով, ողջույններով միանում են մեզ, քաջալերում են, շատ ուրախ ենք, ողջունում ենք, բայց գալու է պահը, գալու է այդ պահը, որ բոլորին կոչ ենք անելու, ողող են Հայաստանի փողոցները, դուրս գանք փողոց պայքարի, այդ պայքարի օրը գալու է, այդ հայտարարությունը արվելու է, թող բոլորը պատրաստ լինեն դրան, գնացեք ձեր տները, գնացեք ձեր հարազատներին, ձեր բարեկամներին, ձեր ընկերներին, իրավիճակը ներկասեք, սիրելի բարեկամներ, սիրելի հայրենակիցներ, մենք պետականության կորստի առաջ ենք կանգնած, մենք չպետք է կորցնենք մեր հայրենիքը, այստեղ մեր հետ քայլող բազմաթիվ ընկերներ կան, մեկը ուսուցիչ, մեկ պետական այլ աշխատող, դիմումներ են գրել աշխատանքից ազատման եւ եկել են մեր հետ քայլում են, ընկերներիցս մեկը այսօր ասեց դիմում գրեցի եկա, ասում եմ ինչի, ասում է որովհետեւ ամենակարևոր դասը որ պետքա տանք մեր աշակերտներին դպրոցում դա հայրենասիրությունն է, իսկ այս իրավիճակում մեր հայրենիքը կորցնելու վտանգի առաջ են կանգնած, առաջի գործը, որ ուսուցիչը պետք է անի, պետք է հայրենիքը փրկի, հայրենիք ունենա, որ նոր կարողանա մտնի դասարան, իր աշակերտին հայրենասիրություն տա, սա շատ կարևոր է, մենք կրկին անգամ մեր հայրենակիցներին, մեր հարազատներին բոլորին կոչ ենք անում, մենք միայնակ ոչինչ չենք կարող անել, մենք բոլորս միասին, միասնական պետք է դուրս գանք, դիմադրենք այս արհավիրքին, մենք դիմադրում ենք ոչ միայն Նիկոլի ազգակործան այդ իշխանության, այլ դիմադրում ենք Նիկոլի այսպես կոչված ասած համազգային համաշխարային հանրությանը, չնայած Նիկոլը համաշխարային հանրություն ասելով միայն Ալիևին ու Էրդողանին նկատի ունի, ադրբեջանցիների թուրքերին, իր համար համաշխարային հանրության կարծիքը թուրքերն ու ադրբեջանցիներն են, ինչ կարծիք հայտնում են, ասում համաշխարային հանրության կարծիքն է։ Մենք պետք է աշխարհին ցույց տանք, որ այն ինչ որ մեր հետ կատարվում է, այն ինչ որ մեր գլխին բերում են, մենք դրա հետ համաձայն չենք, ժողովուրդ ջան։ Մենք պետք է դուրս գանք պայքարի, պայքարենք ու հաղթենք։ Մենք կոչ ենք անում նաև բոլոր այն քաղաքացիներին, ովքեր որ իրենց քվեն տվել են Նիկոլին, միանան մեզ, այդ մարդիկ այս պահին դավաճանված են, նրանք երբ որ ընտրել են Նիկոլին, ընտրել են քաղաքացիական պայմանագրին, նրանք ընտրել են նրա համար, որ ավելի լավ ապրեն, ավելի բարեկեցիկ ապրեն, ավելի ապահով ապրեն, ավելի երջանիկ ապրեն, բայց նա բերեց, ասում էր ոչ թալանին, նոր ոչ թալանինը դարավ նոր թալան, նա ասում էր մենք գալիս ենք երջանիկ ապրելու համար, բայց 5000 ընտանիք սկի 5000 ընտանիք ու 5000 տուն սուկ բերեց, նա խոսում ասում էր Արցախը Հայաստան է եւ վերջ, այսօր Արցախից պատարիկներ է թողել, ու հայտնի չէ թե մնացած մասի հետ կապված Ալիևի հետ ինչ պայմանավորվածություններ ունի,
այդ մարդիկ ովքեր որ քվեարկել են Նիկոլին դրա համար չեն քվեարկել վստահ եմ այդ մարդիկ քվեարկել են հավատացել են Նիկոլին Նիկոլը ձեզ խափել է ժողովուրդ ջան խափել է բոլորիս խափել է սա իշխանության համար պայքար չէ սա համազգային պայքար է մեր համազգային իդեալների համազգային միասնության մեր ժողովրդի կամքն ու վճռականությունը աշխարհին ցույց տալու պայքար է Եվ մենք բոլորս պետք է բրունս դառնանք։ Ժամանակն է բացված ձեռքը բրունս կանելու։ Այս բրունսը պետք է աշխարհը տեսնի, առաջին հերթին Էրդողանն ու Ալիևը պետք է տեսնեն ու հասկանան, որ մեր հետ ուժի սպառնալիքով, հողոր տանկներով, արհամարանքով ու մեր պետության ու ժողովրդի արժանապատվության հետ խաղալով թույլ չենք տալու խոսեն։